Լավ չես անում, Լև, որ մեր լավ աղբերներին իմ դեմ ես տրամադրում։ Ոչ մեկի համար գաղտնիք չի, որ դու երբեք մեր աղբերը չես եղե։ Այդ ո՞նց։ Հենց այդ ձև։ Քեզ ընդունել ենք Լևի խաթր ու թողել ենք, որ թրփոշնաս։ Բայց արի ուտես, որ Լևն էսօր քեզնից դժգոհ է։ Հասել է ժամանակը ճիշտ ու սխալ անելու։ Երևի ոչ է ձևը, Ալև։ Իսկ քեզ ես խոսք չտվի։ Բայց ոնց էլ չլինի, ես խոսելու իրավունք ունեմ։ Հա, իհարկե ունես։ Այսօր հենց դու ունես խոսելու իրավունք։ Դու պիտի խոսես, մենք պիտի լսենք։ Ոնց կասես։ Ես մաքուր եմ, վախենալու կամ չխոսելու պատճառ չունեմ։ Հա, դու ես մաքուր։ Մեր ընկերության մեջ քո համդեպ մաքուր եմ եղել։ Դու ես մաքուր։ Ես մաքուրանելու շատ հեռու եմ, բայց որպես ախպեր կարամ ասեմ, որ քո համդեպ միշտ մաքուր եմ եղել, բրատ։ Որ մաքուր լինեիր, այսօր սրա կողքին կանգնած չէիր լինի։ Ինքը հասկանում է, որ ես քո դեմ ոչ մի սխալքալ չեմ արել։ Ու հիմա ինքը այսօր իմ կողքին է ոչ միայն որպես ընկեր, այլև բարեկամ խնամի։ Ուրեմն ինքն էլ քեզ հետ կպատժվի։ Եթե Լևն ապացուցի, որ դու ստուկաչ ես, հասկացար չէ՞ք, ու այդ ինչ կլինի։ Դու գիտես ինչ կլինի, Լև, եթե խոսքերդ չապացուցես։ Այդ դու ես ինձ ասում են պանյատները, որոնցով ես սաղ կյանքս ապրել եմ։ Լև, բրատ, ինձ են հետաքրքիր քո ունեցած ապացույցները։ Ասում ես դու չես հավակայություն տվել, որ 16 տարի առաջ ռեստորանում ես եմ սատկացրել դրան։ Ես ոնց այդպես բան կանեի, եթե ես էլ քո այդ ռեստորանում էի, ու եթե դու այդ անասունին չսատկացնեիր, այդ ես էի անելու։ Սպասում եմ։ Հիմա կգան մարդիկ ու կապացուցեն, որ դու ես այն գաղտնիվական, ով ինձ մատնել է։ Էդ ովքեր են։ Ինչ է իր ուզում, ոտքիս տակ քանդեիր, հա, որ ինձնից հետո քեզ մարդ զգայիր, որ միայն քեզ հայտնի գործերս քեզնով անեիր, հա՞ արա։